Տիկին Զորաբյան, Ադրբեջանը շարունակում է հայ-ադրբեջանական սահմանի կրակահերթերի վերաբերյալ ապատեղեկատվություն տարածելու գործընթացը։ Ինչու են այս պահին լռում Եվրամիության դիտորդները, որոնք այստեղ են իրավիճակի մասին իբրև թե ճիշտ արձանագրումներ անելու համար։ Սիրելի Զարա, իսկ Հայաստանի իշխանությունը ձայն հանում է, այսինքն մենք հայտնվել ենք մի հատ տարօրինակ իրավիճակում, որ անընդհատ պահանջում ենք, որ մեր փոխարեն խոսի Ռուսաստանը, մեր փոխարեն խոսեն դեսպանները, մեր փոխարեն խոսի Շարլ Միշելը, մեր փոխարեն խոսի Ուրսուլա վան դեր Լեյնը, բոլորը խոսեն մեր փոխարեն, բացի Հայաստանի իշխանությունից։ Իսկ ինչ է անում Հայաստանի իշխանությունը, որ Ադրբեջանը չպահի իրեն այնպես, ինչպես պահում է։ Իսկ ինչ է անում Հայաստանի իշխանությունը, որ հետ դառնա և այն հայտարարությանը, որ երեք տարածեցին Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահական աշխատակազմերը, որ տեղի է ունեցել հեռախոսազրույց Պուտինի և Ալիևի միջև, վեր հերթական անգամ առանց Հայաստանի մասնակցության քննարկվել է Ադրբեջան-Հայաստան դեմարկացիա դելիմիտացիայի հարցը։ Իսկ ինչ անում Հայաստան, ինչպես արձագանքում նրան, որ երեք չարաչի օրը Անկարայում Հաքան Ֆիդանը, Թուրքիայի արտաքին գործերի նախարարը և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը նորից քննարկում են Հայաստանի ներքին օրենսդրությունը, և Բայրամովը հայտարարում է, որ չի լինելու խաղաղության որևէ պայմանագիր, մինչև Հայաստանը չփոխի սահմանադրությունը, Հաքան Ֆիդանն էլ դաբլում է կներեք այդ բառիս համար, որ որևէ դրական տեղաշարժ չի լինելու հայ-թուրքական հարաբերություններում, մինչև Հայաստանը չընդունի Ադրբեջանի օրակարգի մտքը, Հայաստանը որևէ կերպ չի արձագանքում, բնականաբար Ադրբեջանը պիտի ասի այն, ինչ ուզում է, և պիտի անի այն, ինչ ուզում է։ Ավելին, ես շատ քիչ եմ համաձայնում կամ գրեթե չեմ համաձայնում այս իշխանության որևէ ներկայացուցիչի հետ, բայց ես շատ իրատեսական եմ համարում Արարատ Միրզոյանի կանխատեսումը, որ COP29-ից հետո, նոյեմբերից հետո Ադրբեջանը կարող է սանձազերծել նոր պատերազմ։ Իսկ ինչ է անում ի պատասխան դրան Հայաստանի իշխանությունը? Պետական բյուջեի ծախսումը $40,000 Նիկոլի Հեծանվային, ուրեմն վոյաժները կազմակերպելու, խաշլամաները կազմակերպելու համար։ Այսինքն մենք մի հատ կատաստրոֆիկ, ինչ ասեմ, անհեթեթակույն վակուումի մեջ ենք, որտեղ չկա իշխանություն, կա ուրեմն թուրք-ադրբեջանական ցիրկ շիպիտոյի հայկական մասնաճյուղ, եւ այս ամենը, այս քաղաքական ֆարսը, Արմեն Աշոտյանի, երբ որ հակակոռուպցիոն վերակնիչ դատարանը այնպիսի մի հատ վճիռ հրապարակում, հա, որ այո, չկա ըստեյության ասում է, որ ինձ թվաց թե դրանից հետո Արմեն Աշոտյանի 3 րոպե անց պիտի ազատ արձակեն, մի հատ էլ պիտի ներեղություն խնդրեն, մի հատ էլ Դոլմազյանին պիտի դատեն, բայց չգիտես ինչի, որ հիմքերը թույլ են, հիմքերը չկարողացան ապացուցել, որ մի տարի երկու ամիս արդեն նստած է, և դրանից հետո դրուկ ասում է ընդհանրապես մեկ ամսով պակասեցնել։ Այսինքն սա պետականության չգոյության իրավիճակ է, մենք ապրում ենք իներցիոն մի միջավայրում, որտեղ մեր փոխարեն կայացվում են որոշումներ, հակահայ որոշումներ, և այդ որոշումները ուտեցնում են այս իշխանության բերանով ողջ Հայաստանին ու հայ ժողովրդին։